Ասկայն ընդանուր ժողովի երորդ օրվան երկրորդ կիսուն, ուրպատ 9 թեկտեմբեր 2022-ին, բատկամավորները ժողովին ներգայացուցին, թե մեր են եկած իրենց առաջարկները, ինչպես նաև լսեցին, կվեարգեցին ու վավերացուցին Փանացևի ընդրական ու դնդեսական հանցնախումբերու զեկույցները, ընդրեցին Հարաճիգա Քարամյագին, ասկայն կենտրոնական վարչության, գրոնական ու քաղաքական ժողովները եւ ավարգին լսեցին նորին սուրբոզություն դեր արամ առաջին վեապար հայրաբեդին բատկամը։ Նախակահությամբ նորին սուրբոզություն դեր արամ այդ կաթողոսի մեծիդան ընգիլիկյո, անցնող երեք օրերուն գումարվեցավ կաթողոսության ասկային ընդհանուր ժողովը անտլիասի մեջ, ժողովի նիստերուն ներգայացված տեղեկակիրները, նյութերը, գադարված քննարկումները, հաստատումները եւ առնված որոշումները անգամ եւս վերահաստատեցին Սուրբ Աթորին անփոխարինելի թերագադարությունը հայ իրականության ներս, անշուշտ գլխավորությամբ վեհապար Հայրաբեդին, ինչպես նաեւ անոր անխոցելի հեղինակությունը հատկապես արդի աշխարհի հարապոպող, դժվար եւ անգանխադեսելի պայմաններում մեջ։ Հայրաբեդը իր բատկամի մեջ առաջին հերթին իր անսահման ուրախությունը հայտնեց իդես ժողովի հեզասահ ընթացքին, որ ինքնին բերջախոս վկայություն է մեծիդան գիլիգիո կաթողիկոսության ասկային ընդհանուր ժողովի ջամփով մեր հայրենիքին եկեցվո եւ ասկային արժեքներուն ու իդեալներուն նկատմամբ մեր ունեցած հանցնարության, բծախնդրության եւ միասնական ոգիով առաքելությունը շարունակելու վճռագամության։ Հայրաբեդը իր խոսքի մեջ ասավ, թե դարբերություններ գրնանք ունենալ, սակայն համասկային արժեքներու, մտահոգություններու, վտանգներու կծով ներելի չեն ոչ մեկ տեսակ ներքին լարվածություն, ըսկայնություն ու փևերացում, թե Հայաստանի, թե Արցախի եւ թե Սփյուռքի մեջ։ Ասկայն ընդհանուր ժողովը եկավ դեսանելի գերբով արդայդելու, թե մեծիդան գիլիգիո կաթողիկոսությունը գոչված է մեր ժողովուրդը համախմբելու սրբազան առաքելության շուրջ։ Ան իր քննադատ հայտնեց պատգամավորներուն, որոնք ժողովրդին կողմը ընդրվելով եկան Անտիլիասի մայրավանք եւ մասնագից դարձան ասկային ընդհանուր ժողովի աշխատանքներուն, իրենց հետ բերելով ժողովրդին ցավերը, մտահոգություններն ու ագնկալությունները։ Հայրաբեդը իր պատգամի մեջ ընդգծեց, ասելով, թե որևէ մեկ ժողով իր ճշմարիտ թիմակիցը ու հարազատ էությունը կստանա ժողովեն յետք, երբ ժողովի ընթացքին արդահայտված մտահոգությունները, արժևորումները եւ որոշումները գյանքի վերածվին։ Հաջախ գրկնեցինք ու անձնապես պիտի հիշեցնեմ, թե կարևոր դարբերություն կա կաթողիկոսարանին եւ կաթողիկոսության միջեւ։ Կաթողիկոսարանը կգործե ի սպաս կաթողիկոսության, մեկը Անտիլիաս է, իսկ մյուսը ամենուրեք։ Կաթողիկոսությունը մեր թեմերն ու ժողովուրդն են։ Հոս կատարված աշխատանքը թեմերու ճամփով պետք է երթա մեր ժողովուրդին եւ դվյալ միջավայրին համահունչ կերպով գյանքի պետք է վերաձենք։ Ուստի պետք է մտածել, թե ինչպես կարելի է ավելի կորձոն կերպով թեմերը մասնագից դարձնել հավաքական առաքելության։ Կաթողիկոսարան թեմ կորձակցությունը առավել եւս ամրացնելով հայտնեց սրբազնակույն կաթողիկոսը։ Հայ եկեղեցվո նվիրաբեդական աթոռ մեծիդան գիրիգյո կաթողիկոսությունը իր գետրոնին Անտիլիասի մայրավանքի մեջ կկումարե ասկային ընդհանուր ժողով։ Զանազան հարցերու գողքին լուսարձակիտակ կառնվին վեապար Հայրաբեդին մտածումները, որոնք եւ առաջնորդող եւ ուղենշային ընթացք ունին, եւ մեր բոլորին մտածումները, ապրումները կկանոնավորեն եւ նոր քայլերու նոր թռներ կփանան։ Այս բոլորի մեջ եզակի դեղի կրավե Սփյուռքի դարի երևույթը մերասի գյանքեն ներս, որ թեև սկիզբարավ 2022 թվականին, սակայն հարաջ աստված նույն թափով եւ վերանորոգ հանցնարությամբ կշարունակվի 2023 դարի շրջանին եւ եկող դարին արիտ կդառնա մեր ասկի զավակներուն համար, որբեսի այսպես կոչված ավելի լայն ժամանակ դրամատրենք, ավելի ամբողջական ներուժով մտածենք, թե ինչպես կգնանք գազմագերվել Հայոսպյուրքը վասն հզորացման Հայաստան աշխարհին եւ Արցախ աշխարհին։ Այս իրեն ներս մեզ համար շատ մեծ ուրախություն է լսել վեապար Հայրաբեդին հետևյալ մտածումը, թե 2023 տարվա ընթացքին ան հովվաբեդական այցելություն պիտի շնորհե Հայրաբեդական աթոռով բոլոր թեմերը եւ իր ներկայությամբ նոր շունչ, նոր ոգի, նոր թարմություն բերե մեր ասկի զավակներուն, մեր գարույցներուն
եւ մասնավորապար մեր ազգային առաջնորդարաններուն։ Մեծ սիրով եւ մեծ ուրախությամբ կսպասենք Վեապար Հայրաբեդին օրնափեր Կալուստին Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևմտյան թեմ։ Շարունակելով իր խոսքը, նորին սուրբոձությունը ասավ, թե ազգային ընդհանուր ժողովի գումարումը վերհիշեցման առիթ է, թե ինչ որ կգադարվի Գատոյգոսարանին գոմե, այստեղ ապրող միապաններուն կամ ազգային գերտրոնական վարչության գոմե չէ, որ կգադարվի միայն, այլ մեր թեմերուն, բարեկամներուն, բարերարներուն ու ազգայիններուն մասնակցությամբ։ Ավարդին, Վեապար Հայրաբեդը անգամ ևս իր քնահանդանքը հայտնեց ժողովին և աղոտ բարձացուց արփարցիալն ասված, որ ծաղկեցնե, հզորացնե, լուսավոր է և բայձարագերբ է հայ ժողովրդին կյանքը, Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մեջ, անսասան բահ է մեր եկեղեցին ու հայրենիքը այս դժվարին օրերուն, որպեսի միասնական ոգիով կարողանանք շարունակել մեր առաքելությունը։ 4 տարին անգամ գումարվող այս ժողովը օրենսդիր քերակույն ժողովն է, ուր Մեծիդան Գրիգիո Գաթողոսյան ամբողջ քորձնեության մասին կքննարկվի, բայց հատկապես հարաճիկա 4 տարիներու Գաթողոսյան աշխատանքներուն ամբողջական ռազմավարությունը և քաղաքականությունը կճշտվի։ Մեծիդան Գրիգիո Գաթողոսյանը իր հավատքի առաքելությամբ կշարունակե համաբարփակ կերպով մեր ժողովրդի գարիկներուն համապատասխան իր ծառայությունը մատուցել։ Եվ այսօր ազգային ընդհանուր այս ժողովին Մեծիդան Գրիգիո Գաթողոսյան այս քերակույն օրենսդիր ժողովը Վեապար Հայրաբեդի գլխավորությամբ խոսեցավ այն մարդահրավերներու մասին և այն մտահոգություններու մասին, որոնք մեր թիմաց կանգնած են Հայագերդում, ինքնության բահբանում, Հայաստանի և Արցախի հզորացում և մանավանդ Սփյուռքի վերագազմագերբում, այսինքն վերաշկուժացում, վերագենսավորում Սփյուռքի մեր կյանքին, Սփյուռքի մեր քաղուտներուն, Սփյուռքի մեր թեմերուն։ Այսօր առավել ևս մենք պետք ունենք վերազորանալու, վերագենսավորելու, որպեսի անցյալին մեր աշխատանքներուն վրա ավելցնենք այսօրվա նոր ծևերու, նոր սիստեմներու, աշխատելացևելու և մտածելագերբերու մոտեցումով մենք շարունակենք մեր ծառայությունը ի խնդիր Հայաստանի և Արցախի զորացման։ Այն ինչ որ Մեծիդան Գրիգիո Գաթողոսյան իր թեմերով և համայնքներով կգադարե, իր ծառայությունը կմատուցի մեր ժողովրդին, այնքան ադեմ, որ մենք Սփյուռքի մեր կյանքեն ներս այս բոլոր աշխատանքներով, մեր եկեղեցներով, միություններով, դպրոցներով զորավոր ենք, կզորացնենք Հայաստանը և Արցախը։ Այս է առաքելությունը Մեծիդան Գրիգիո Գաթողոսյան։ Այս ժողովը եկեղեցական ժողով մը չէ սոսկ, այլ հայ կյանքի մեջ նորագոս մպանալու և նաև մեր ամբողջ կաղոտները այդ սենք ընդհանուր ուղություններուն մեջ տնելու ջիկ մնե, որուն համար կարելի է ասել, որ պատգամավորական ազգային ընդհանուր ժողովը լուրջ քննարկումներով հստակացուց հատկապես Սփյուռքի տերագադարությունը, վերագազմագերման անհրաժեշտությունը, որպեսի ավելիով գրնա իր առաջադրանքները, իր զորակցությունը, իր ամբողջական մասնակցությունը բերել համահայկական խնդիրներու, որովհետև այսօր, ինչպես Վեապար Հայրաբեդը հաջող կշեշտ է, ուժերու հավաքակրումը, ուժերու մարդուժի հավաքակրումը հիմնական առաջադրանք է, որպեսզի կարողանանք դիմակրավել մեզի սպառնացող բոլոր վտանգները և ավելին գարելի ըլլա բարդության անիվը շրջել և դեպի հաղթանակներ առաջնորդել։ Այս իմաստով նաև խիստ ողջունելի է Վեհապար Հայրաբեդի Սփյուռքի դարվան շարունակությունը, որ հայտարարեց այս ժողովին և ժողովականներում մոտ այդ մեկը ստեղծեց լայն խանդավառություն, և կարծեմ, որ այս մեկը ոչ թե միայն Սփյուռքի հանդեպ ինքնակովության և կամ ինքնապավարարվածության խնդիր է, այլ այս ամբողջ ժողովականությունը և նաև մեր թեմերը գտնել լայն հանձնարություններու դիմաց, որպեսզի կարողանանք Սփյուռքի վերաշխուժացման, վերագազմագերման և դեպի հայրենիք իր ներդրումը բերելու աշխատանքները
aveliov thank zoratsnel aveliov pyregatsnel Աբաժողովականները հայրաբեդին գլխավորությամբ միացայնությամբ երկեցին Գիրիգիա Քայլերկը եւ հայրաբեդական մախտերկը։ Կներկայացնենք ազգային կենտրոնական վարչության նորընտիր գրոնական ու քաղաքական ժողովներու անվանացանգը։